Օրերս դերասանուհի Եվա Զոհրաբյանն Instagram-ին հարթակում հարց ու պատասխաններ կազմակերպել։ Դրա շրջանակներում նրան հարցրել էին, արդյոք նրա ամուսինը քույրեր ունի։ Եվան պատասխանել էր, որ Երևանի ամենասիրուն աղջիկներն իր ամուսնու քույրերն են։ Նա լուսանկար էր հրապարակել, նշելով, որ ոչ բոլոր քույրերն են այս լուսանկարում։ Հավելենք, որ դերասանուհին առհասարակ բավականին ակտիվ է Instagram-ին հարթակում։ Նա հաճախ է հարց ու պատասխան կազմակերպում իր հետևորդների հետ և պատասխանում հետևորդներին հուզող հարցերին։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։